Տարան Կախլիկյան, 5-րդ ալիք, ես երկու հարց ունեմ, առաջինը վերաբերում է Արցախի հարցաբանակցություններին։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը այս տարվա մարտին շատ ուղիղ հայտարարություն արեց, որ բանակցությունների սեղանին դեռ անցած տարի Մոսկվայում դրվել են փաստաթղթեր, որոնք ենթադրում են հակամարտության լուծման փուլային տարբերակ, անգամ նշեց, որ առաջին փուլում ենթադրվում է Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքների վերադարձ, տրանսպորտային միջանցքի ապաշրջափակում եւ այլն։ Եվ այս ուղիղ հայտարարությունը, որքան ես եմ հիշում, Հայաստանի արտգործնախարարությունից կոնկրետ պատասխան չհնչեց, ես կուզեի հիմա լսել ձեզնից, արդյոք դուք հաստատում եք այս տեղեկությունը, որ բանակցությունների սեղանին կա նման փաստաթուղթ կամ գուցե փաստաթղթեր, եւ եթե այո, ապա դրանք ինչ բովանդակություն ունեն։ Շնորհակալություն։ Գիտեք, ես ձեզ մի փոքր ուղղեմ, վերանշյալ հայտարարությունը, եթե չեմ սխալվում, Ռուսաստանի արտգործնախարարը արել էր ոչ թե մարտին, այլ ապրիլին, եւ նույն օրը ժամեր անց եղել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի պատասխանը, որում մասնավորապես արտգործնախարարը նշել է, որ չի կարող լինել ԼՂ-ի խաղ հիմնախնդրի լուծման որևէ փուլային տարբերակ, որում Հայաստանի առաջնահերթությունները, այն է Արցախի կարգավիճակը եւ անվտանգության հարցերը, մղվեն երկրորդ պլան։ Եվ հուլիսյան մարտերից առաջ մենք բազմիցս ենք նշել, որ բանակցային սեղանին չկա որևէ փաստաթուղթ։ Հուլիսյան մարտերից հետո մեր առաջնահերթությունը խաղագործընթացի վերականգնման ուղղությամբ ջանքերի գործադրումն է, եւ այս առումով եւս մեկ անգամ նշում եմ, որ խաղագործընթացը մեր գերակայությունը մենք հստակ ընդգծել ենք։ Դա Արցախի համապարփակ անվտանգության ապահովումն է եւ Արցախի կարգավիճակը այն է ինքնորոշման առանց որևէ սահմանափակման ինքնորոշման իրավունքի ճանաչման միջոցով։ Մի փոքր կարճ ճշտում ընդամենը, ձեզ այսինքն հայտնի չէ, թե ինչ փաստաթղթերի մասին էր խոսում Սերգեյ Լավրովը։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, որը արտահայտվել է նաև պարոն Լավրովի հայտարարությունից ժամեր անց, որը ես այսօր կրկնեցի։ Իսկ արդյոք ինչ փաստաթղթերի մասին նկատունի պարոն Լավրովը, ես կորեկ չեմ համարում մեկնաբանել այլ երկրի արտգործնախարարին, հատկապես երբ որ իր հայտարարությունների բովանդակությունը կամ մտադրությանը տեղյակ չեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվ իմ երկրորդ հարցը, արդյոք Հայաստանի արտգործնախարարությունը հրավիրվել Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը իր այն հայտնի արտահայտությունից հետո, որ ճապոնացիները չինացիների եւ կորեացիների սինթեզն են, եւ մեծ հաշվով ինձ հետաքրքիր է նաեւ, թե Հայաստանի արտգործնախարարությունը ինչ միջոցներ է ձեռնարկում, գուցե դասընթացներ, մաստերկլասներ մեր իշխանության ներկայացուցիչների համար, որպեսզի նրանց հայտարարությունները միջպետական սկանդալների առիթ պատճառ չդառնան։ Հիշենք օրինակ իշխանության պատգամավորի այն հայտնի արտահայտությունը ազգային ժողովի ամբիոնից, որ մեր հարևան Իրանը ավտորիտար երկիր է, կամ առողջապահության նախարարի այն պնդումը, որ Վրաստանում կորոնամահերի եւ վարակակիրների քիչ թիվը պայմանավորված է ընդամենը երջանիկ պատահականությամբ։ Շնորհակալություն։ Նշեմ նախ, որ պարոն Սինանյանը հանդիսանում է ՀՀ կառավարության մաս, ինչպես ՀՀ կառավարության գործադիր իշխանության մաս է հանդիսանում, նաև արտաքին գործերի նախարարությունը, ուստի առաջինը կորեկտ չէ կառավարության մեկ անդամին հրավիրել կառավարության մյուս անդամի մոտ որևէ դա ընդունված չէ օրակարգում։ Իսկ նշեմ, որ կառավարության բոլոր անդամների միջև կա սերտ համագործակցություն տարբեր հարցերի շուրջ, իսկ ինչ վերաբերում է արտաքին քաղաքական հարցերի շուրջ, ես ժամկետները չեմ հիշի, բայց կա ԱԳՆ կողմի շրջանառված եւ ընդունված, եթե չեմ վարչապետի որոշմամբ, կներեք ուղղակի բարձրապես կարող չի հիշեմ, հատուկ փաստաթուղթ, որը վերաբերում է արտաքին քաղաքական ոլորտում փոխգործակցության աջակցությանը, որով ԱԳՆ-ն արտաքին քաղաքական ոլորտում աջակցություն է տրամադրում կառավարության բոլոր անդամներին, բոլոր գերատեսչություններին, նաև նշան, որ սերտ համագործակցություն կա նաև ազգային ժողովի հետ եւ տարբեր խմբակցությունների եւ անհատ պատգամավորների հետ։ Ուստի մեր համագործակցությունը արտաքին քաղաքական ոլորտում սերտորեն շարունակվում է։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Սինանյանի հայտարարությանը, մենք այն դիտարկում ենք որպես իր կողմից արված անձնական հայտարարություն։ Հարցս վերաձևակերպեմ, այդ հայտարարությունից հետո արտգործնախարարի եւ Սինանյանի միջեւ որևէ զրույց եղել է։
նախարար Մնացականյանի եւ պարոն Սինանյանի միջև կարող եմ ասել այսօր են կապված տարբեր հարցերի մեջ, շփումները եւ զրույցները ամենօրյա բնույթ են գրում, սակայն ես չգիտեմ, թե արդյոք հատուկ անդրադարձ արվել է այդ հարցին, թե չէ, կարող եմ հետագայում ճշտել։